Oğlum ne yapacağım? Masa bağırdan yan yapan bizim video tarzın. Amazon'un üstünden kentini bize de aysın. Bize sarmanı patlasın. Simbat bir şey tutamış da altı ülkeye kaçar. General bayı veriyor. Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյան։ Ձեզ։ Պարոն նախագահ, Ամազոնային ուսումնական կենտրոնի անձնակազմը ձեր այս հրապարակության հավաքված է։ Կենտրոնի պետի պաշտոնակատար Օգնդապետ Արտյունյան։ Ողջույն ձեզ։ Ողջույն, պարոն նախագահ։ Հարգելի մարզպետ, պարոն գեներալ, սպաներ, զինվորներ, ողջունում եմ ձեզ, ուրախ եմ այս հնարավորության համար, իրականում այսօրվա Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, Հայաստանի Հանրապետության անվտանգության ապահովման, պաշտպանական ամրապնդման գործում մենք պարտավոր ենք ամեն ինչ անել, որպեսզի Հայաստանի Հանրապետության բանակը, Հայաստանի Հանրապետության բանակում ծառայողները իրենց ուժեղ զգան, իրենց վստահ զգան և համոզված լինեմ, որ իսկապես Հայաստանի Հանրապետության իշխանության ներկայացուցիչները մի միտք ունենք, մի ծրագիր ունենք ունենալ ամուր բանակ, որովհետև իրականում միայն հզոր բանակով մենք կարող ենք մեր ինքնիշխանությունը ապահովել։ Մենք դառը փորձեր ունենք, մենք այդ ամեն ինչից համապատասխան եզրակացություններ ենք արել և շատ կարևոր է, թե դուք ինչպես եք ապրում, շատ կարևոր է, թե դուք ինչպես եք զինված։ Մենք հիմա նաև մեծ բարեփոխումներ ենք իրականացնում բանակում, դուք եք այդ բարեփոխումների իրականացնողները։ Մենք իսկապես պետք է կարողանանք մեր ամեն ինչով արագ բարեփոխվենք, մեր մտածողությամբ, մեր մարտնակությամբ, մեր պատրաստակամությամբ մենք պետք է կարողանանք արագ բարեփոխվենք, որովհետև այսօրվա ժամանակակից բանակը դրիվ այդ բովանդակություն ունի, այդ բանակը դրիվ այլ նպատակներ ունի և այդ բանակը դրիվ այլ նպատակներ է իրականացնում, որի մենք պետք է պատրաստ լինենք։ Եվ ես առիթ օգտագործելով ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորիցդ և սպաներից և զինվորներից այն աշխատանքի համար, որ դուք կատարում եք, այն ծառայության համար, որ դուք իրականացնում եք։ Նորից եմ կրկնում, վստահ եղեք, որ Հայաստանի Հանրապետության այսօրվա իշխանությունը ամեն ինչ անում է, որպեսզի մենք իսկապես ունենանք պատրաստ մարտունակ բանակ, որը կկատարի իր հիմնական պարտականությունը, դա Հայաստանի Հանրապետության պաշտպանություն ապահովելն է, անվտանգություն ապահովելը
Ես շնորհակալություն եմ հայտնում մեկ անգամ եւս ձեզ մարդում հաջողություններ եւ ամենամեծ ցանկությունը իհարկե միշտ խաղաղություն ձեզ հաջողություններ եմ մաղթում շնորհակալություն Ուսումնական փուլի ընթացքում մարտական բարձրության բարձր ցուցանիշների եւ զինվորական կարգավորության աչքի ընկած սպաներ պայմանագրային եւ ժանկետային անձնակազմը Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատրյանի կողմից պարգևատրվում են անվանական ժամացույցներով։ Զորամասի հրամանատար փոխգնդապետ Արամ Լևոնի Հարությունյանին Կոմունալ շահագործման ծառայության պետ Մայոր Պետրոս Մանուելի Բաղդասարյանին Ենթասպաների, արհեստավոր սերժանտների եւ վրանգիշների պատրաստության դպրոցի ուսումնական մասի պետ Դպրոցի պետի տեղակալ Մայոր Կարեն Լևոնի Դավթյանին Հրաձգային ջոկերի հրամանատարների պատրաստության դպրոցի ուսումնական մասի հրահանգիչ կրտսեր սերժանտ Գոր Սարգսի Հակոբյանին Զրահատանկային մասնագետների պատրաստության դպրոցի առաջին ուսումնական վաշտի առաջին ուսումնական դասակից ջոկի հրամանատար կրտսեր սերժանտ Վասիլ Արթուրի Ասատրյանին Երկրորդ զրահատանկային վաշտի տանկային դասակի տանկի մեխանի վարորդ շարքային անուշավա անդրանիկի Մկրճյանին Ակտիվ գիրք արտացողներին հրավիրում են գրադարան, գիրակի օրերին հատկապես մի այդ կարգի հետաքրքիր անցնում ես մոտ, նստում քնարկում են, գիրք են կարդում։ Իրենք զորամաս գնում են դիարժեք տիրապետելով։ Այո։
ստեղ ավարտած բանկիստները արդեն ստանում են երրորդ կարգ, երրորդ կարգ հետանի Մեխանիկ վարորդ, գործարքի շարժիչը։ Նշանարող օպերատոր միացրու կայոնարարը։ Կենտրոն, ես առաջին եմ, պատրաստ եմ մարդին։ Մեծի, առաջին, ես կենտրոնն եմ, առաջ։ Azad.